Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի նոյեմբեր ամսին այրուց համաստեղության տակ ծնված մարդկանց։ Սիրելի այրուզներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Հնարավոր է, եթե դուք երկար սպասված աշխատանքը աշխատում եք, աշխատավարձի բարձրացում, պաշտոնի բարձրացում, բանկային համակարգի մեջ ինչ որ ձգձգվող իրավիճակներ էր, հնարավոր է, որ այդ գումարները դուք կարողանաք ստանալ, որ կարողանաք ձեր գործողությունների, ձեր բիզնեսի մեջ ներդրումներ անեք։ Գիտեք ինչ, սիրելի այրուզներ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս տարօրինակ հաջողություն, ոչ թե դանդաղ եկող ինչ որ սպասված, կանխատեսված հաջողություն, այլ ընդհակառակը, ինչ որ դուք չեք կանխատեսել, ինչ որ դուք չեք նախապատրաստել։ Հնարավոր է, որ այն այրուզները, ովքեր որ իրենց սեփական մտքերն ունեն, իրենց սեփական իդեաներն ունեն, իրենց սեփական ծրագրերն ունեն, հնարավոր է նոյեմբեր ամսին այնպիսի ֆինանսական հոսքեր լինի ձեր սեփական այդ մտքերը իրագործելու, որ դուք էլ զարմանալու եք, եւ ձեր այդ մտքերը, այդ ծրագրերը իրականանալու են։ Հնարավոր է դուք հնարավորություն ունենաք ձեր սեփական գործունեությամբ զբաղվեք, ձեր սեփական բիզնես գործունեությամբ զբաղվեք, որին դուք շատ երկար մտածել եւ փափագել եք։ Այժմ տեսնենք ինչ է սպասում մեր սիրելի այրուզների անձնական ոլորտում 2025 թվականի նոյեմբեր ամսին։ Սիրելի այրուզներ, ձեր անձնական ոլորտում հաջողություններ, ուրախություններ, անձնական երջանկություն, անակնկալներ, ոնց որ երկնքից ձեր վրա երկնային մանանա է թափվում։ Նույնիսկ այն այրուզները, ովքեր որ ընտանիքի մեջ են, ովքեր որ ինչ-որ խնդիրներ, պրոբլեմներ ունեն, 2025 թվականի նոյեմբեր ամիսը դուք այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվում եք եւ ձեր անձնական կյանքի մեջ մտնում է երջանկություն, մտնում է, երազանքները կատարվում են։ Այն այրուզները, ովքեր որ ամուսնացած չեն, ովքեր որ երկար ժամանակ սպասում են իրենց կեսին, կախարդական ձևով 2025 թվականի նոյեմբեր ամիսը ձեր կյանքի մեջ կմտնի այն մարդը, որի հետ դուք հետագայում կամուսնանաք, որի հետ դուք հետագայում կունենաք համատեղ կյանք։ Սիրելի այրուզներ, ընդհանրապես